Բարևձ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերի հերթական թողարկումն ասորվա ծրագիրն է։ Արևմտյան Հայաստանը պետական հեռուստատեսության սայտում թեզա բաժին կա։ Ոգեշնչող պատմություն բլոկադին օրերի մասին։ Անի Հայրապետյան։ Ռուսաստանը իսկականից հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը ջինանչալա։ Վերջերն է Բաքուն օյում։ Մունք պարտավորենք դեմ հանդես կյանք ագրեսիային ու աջակցենք Հայաստանին, Կոնստանտինոս Կոմբոս։ 40 տարեկանում հասկացալա վեր հայա։ Մշակութային ցեղասպանություն։ Արևմտյան Հայաստանը պետական հեռուստատեսությունը ուրախա Իրան հեռուստադիտողներին տեղեկացնել, որ Western Armenia TV կոմումը արդեն թեզա բաժին կա հայ ճամփա անունով։ Հայ ճամփան նախ եւ առաջ մարտարվեստ է, որի հիմքին Իրան ստեղծվելա հայ ճամփա ռազմահայրենասիրական հասարակական կազմակերպությունը։ Դրա նպատակն է Արևմտյան Հայաստան ստեղծել ավելի մարդունակ բնակչություն։ Կամավորներին պատրաստումը օգնելու է ստեղծել ավելի ուժեղ պետություն ու դառնալու է իսկական պահեստային բանակ։ Արևմտյան Հայաստանը պետական հերոստատեսությունը առաջիկայում ավելի մանրամասն ներկայացնելու է հայ ճամփայի ուտրապատմությունը։ Անի Հայրապետյանը մանկական երեկույթների հանդիսավարին Իրան գործը դաժե բլոկադին օրին չթողալ։ Շուշու տրամբակոց ողվտանգի տակ գտնվող Սոված քաղաքում Անին ընտանիքը ուժաճարալ ու մի ձև գոյատևալա։ Իրանց էներգիան անջերմությունը մեր կուճիր հայրենակիցներին հետ կիսելա։ Վերջ մի քանի օրերի հանդիսություններին վախտը դաժե հյուրասիրություն չլար, բայց խոխեք մի տարից պասան վեր Իրանց ծնդյան օրը կյա։ Պետք է այլ ինչ-որ մի պենանին հանց խոխեքը ուրխանան։ Ծնդավ Գյումրեցի, բայց սաղ կյանքը Արցախ անցկացրած Անին ուրա մասնակիտությունը ընտրալա հալա մանկուց։ Երեխաներին զվարճացնելի առաքելությունը ինքնա ամուսինը իրան ծիրային երկարալ ու ստեղծալն ընտանեկան կազմակերպություն։ Գխավոր նպատակն առալ հասնել Արցախի ամեն մի հայմանք, ինել ամեն տեղ, շտեղ ուրանց կարիքը կա։ Շրջապակման օրերին ոտքավ գյուղից քաղաքն էլ հասնելիս հանց ու առանց հյուրասիրության տովող ծնդներին գոնե մուլթերոսի ներկայությամբ ուրախացնին։ Բռնի տեղահանված օրերը լինելալ փորձություններով։ Մեր համայնքին Բերքաձորին Իրան շատ ընելալ թխելից, քանի վեր երկու խոշոր ռազմական կարևորություն ունեցող գետերին ելալ։ Մունգիդա ցալչուկ հաջորդ հարվածը շտեղային են, բայց հետո հրամանանք ստացալ, որ պիտի տեղափոխվենք հիմնական նկուղ։ Գյուղը ռմբակոծվելիս արալ, ու մունք արգերի տակի փորձանք փախչինք։ Խոխորցը խտած վազդալիս են քլալ, ուժասպար տրած նիմնելիս են քլալ հարևաններին հվպյուները։ Հետո գիտացալուն, վեր իմ քուր հսալա շենքին կողքու արդեն վիրավորներին էլ ալ։ Առաջի մի քանի ժամվա ընթացքում մեզ շենան տարհանալն ու տարալն Ստեփանակերտ։ Մունք էլ կրեց հալչունք շենը ետ տարանք, ընդեղ մենակ զինված տղամարդիկը մնացալ։ Կանենք խոխորցունը հետ պադվալներում նունելալ, ուտել վեշին պեն իլալ չի։ Բարի մարդիկ ռումբերի պայթյուներին տակի մի քանի պեն էլ ապիրելիս վերտանք խոխորցը։ Սեպտեմբերի 28-ին գիշերը մունք վերջապես վարելի կնկճարալ ու դուսյունքի կալ վերիչ մա ինքը։ Western Armenia TV-ն շարունակում է ուսումնասիրել հայ-ռուսական հարաբերությունները հայերի դեմ իրականացված ցեղասպանության մասին Ռուսաստանը դիրքորոշումը։ Իրականում Ռուսաստանը կայսերական շարի մեջը հայերին իներ կամ չինելը վաբշե մտնելիս չլալ։ Վերջին կայսրության բացարձակապես հետաքրքրերի չլար բնիկ ազգային ճակատագիրը։ Ունենալու են երկիր, ունենալու չեն, դուսյունքի լայն, դուսյունքի լայն, դիել առաջին աշխարհամարտին վախտը, թեև կայսրությունն իրենց աշխարհակալ երկրագունդ դպաժանների ծրագրերը թաքցնեին սելար, բնիկ ազգերի փրկության անվան տակ, բայց ինչպես Ֆրանսիային ու Մեծ Բրիտանիային, դիել Ռուսաստանին բացարձակապես հետաքրքրերի չլար փոքր ժողովրդին ճակատագիրը։ Բայց բնիկ ժողովրդների մեջին միշտ էլ իլալը մտավորական է վերհավատալն կայսրությունների խոստումներին իրանց ժողովուրդներին, ակամա սրկելիս իրանց ցիրքի գործիք, բայց հետո հասկացան, որ իրանց փրկալ չնհերիք չի մի հատել օգտագործալն ու թողալ անպաշտպան։ 1915-ի հունվարին Սարիղամիշա ճակատամարտանը ետը, երբ թուրքական բանակը ջախջախվալա ռուսների առաջ շշաժվելի բացատրվալա նրանա, վեր ահավոր ծոր ծմռնա իլալ, ու ռուստե սպսեսինա վեր եղանակը թքանա։ Իսկ մյուս հարցը արկախ է մնում հետագայում, երբ առաջացան ու մտան Վան, շտեղ հայկական ինքնապաշտպանական ուժերը հաղթածելա թուրքական բանակին։ Թախե մի ամիս անց հուլիսին, երբ գոյություն չներ թուրքական առաջխաղացման վտանգը նահանջալուն, որի հետևանքով Վանը դատարկվալա, ու այդպիսի կեղծ նահանջ մի անգամ էլ արեցի մի ամիս հետո։ Ռուսաստանը կեղծ նահանջին ատրապաճարների մասին կարիկատիկ Western Armenia TV-ին սայտումը։ Արևելյան Հայաստանը կառավարությունը հանդիպման վախտը խոսալա Տավուշա 4 գյուղերի մասին, որոնք Բաքուն առաջնահերթ պահանջում է։ Այդ հարցավ իդեպ նաև Մյունխեն ընդնարկում ըրա։ Հանդիպման վախտը նշանվել տրանսմեջ Տիգրանաշենը մտնում չի, սաղնել Տավուշի մարզումն։ Սանավ հայտնի է թախոսքը վերջոս գյուղերի մասինը։ Բաղանիս այրում, ներքին ոսկեպար, խերիմլի ու կզլ հաջլի։ Հիշեցնինք, որ դեռևս պատերազմից մեկ տարի հետո նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը բարձրաձայն արտահայտա իրան տեղեկություններով ադրբեջանցի կարթն չափագրումներ են անում նշված շեներումը։ Իշխանությունը բնականաբար հերքալա։
Բայց կյանքը ցույց է տալիս, որ դրանք հեռու չեն իրականությունը։ Ի դեպ, Տավուշը մարզպետ Հայկ Ղալումյանը ևս հայտարարել է, որ իրանց մարզում ադրբեջանական շեներ կա։ Թախեյա մենք խոսում 4 գյուղերի, այլ ոչ թե 8-ի մասին, հունց նախկինում նրա խոսել ես, մեր աղբյուրների կարծիքով նշված 4-ի աշխարհագրական դիրքը այնպիսին է, որ դրանց հանձնումը խնդրահարույց չին է մզետի, այնպես ինչպես մյուսներին։ Դիցուկ Տիգրանաշենինը, որ փաստացի կապումը Հայաստանը մնացած մասը հարավին, Ալիևը առաջնահերթ պահանջում է ոչ խնդրահարույց տարածքներ, հետո հանրությունը ընտելանալու է նաև մյուսների հանձնմանը։ Մունք պարտավորենք դեմ տյուսկյանք ագրեսիան ու աջակցենք Հայաստանին։ Սրա մասին հայտնելա Կիպրոսի արտաքին գործերի նախարար Կոստանտին Կոմբոսը մարտի 7-ին Երևան հայ գործընկեր Արադ Միրզանյանի հետ համատեղ մամուլին ասուլիսմը։ Նախարարը հիշեցրել է, որ Կիպրոս աջակցությունը ցուցաբերել Հայաստանին Արցախահայերի արտաքսման ետը ու հումանիտար օգնություն աղարկա փախստականներին։ Կիպրոսը կառավարության անունավը Կոմբոսը հայտնել 10 ջերմոցների կառուցման ծրագրի մասին ու հաստատել, որ Կիպրոս պատրաստվում է ընդունել Արցախա խողորձը։ Ագրեսիան, տեղահանումը, այս ամենը անընդունելի է միջազգային հանրության հետի։ Հարկադրանքը ու ուժի կիրառումը կարել չեն երկխոսության այլ ընտրանքին։ Ինքնաչխանությունը ու տարածքային ամբողջականությունը պիտի հարգի միջազգային իրավունքը ու ՄԱԿ-ի կանոնադրությունը։ Մենք պարտավորենք հանդեսկյանք ագրեսիայի դեմ ու աջակցենք Հայաստանին հունձը քաղաքականապես, դիելնյութապես, ասել է ԱԳՆ ղեկավարը, որ ողջունելով Երևանը ու Բաքվի հարաբերությունների կարգավորման սաղ ջանքերը։ Մենք լիովին աջակցենք հայ գործընկերներին, ընդգծալ նախարարը, ավելացնելով, որ Կիպրոսը իրալ ու մնում է Հայաստանը հուսալի գործընկերը։ Բաքուն շարունակող ագրեսիայի պայմաններում միջազգային հանրության գործողությունների մասին հարցի նախարարը պատասխանել է, որ սաղ պիտի հարգի միջազգային իրավունքը ու տա այլընտրանք չոնե, հարգել ինքնիշխանությունը ու տարածքային ամբողջականություն։ Նախարարը նաև հիշեցրել է, որ Կիպրոսը արդեն 50 տարի ագրեսիայի օղանօրինակ ներխուժման զոհ է։ 40 տարեկանում հասկացալա վեր հայա, յուրան վախում մայրիկ երկավ ճինանչում ստացած բողոքավոր երկիջ Յաշար Քուրթը 40 տարեկան հասակում ուսումնասիրություն է ասկսալ ու հասկացալա վեր հայա։ Բավականի երկար ժամանակ է, ինչ մեր օրակարգում ներողությունը խնդրում արշավնա։ Պենը հասա նրան, վեր անգամ քննարկվալա Թուրքիայի նախկին նախագահ Աբդուլլա Գյուլի հայ լինել կամ չլինելու հարցը։ Գյուլը ասել է, որ իր ընտանիքը մահմեդական է ու թուրք, բայց հանրապետական ժողովրդական կուսակցության պատգամավորների Ջանան Արթմանը ցեղապաշտության մեջ չափազանցության հասնելով Գյուլին առաջարկել ԴՆԹ-ի թեզ տանել։ Այս թեման է մեծտի հավելյալ ծանր խնդիրներին, սակայն այս հարցը ունի նաև իր արվեստի կողմը, իհարկե նաև մարդկային չափանիշներ։ Վախում մայրի կրկներքավ մեր հիշողությունների մեջ պահպանվող հակառազմապաշտ երկիջ Յաշար Քուրթը թարավ շաբաթաթերթին տված իրան հարցազրույցում հայտնալավեր իրան հայ իների մասին գիտացալը 40 տարեկանում։ Քուրթի պապիկի ծնողն են սպանվալն, հիբը վեր պապիկը 10 տարեկան արար։ Դրանից հետո պապիկը վանավ հսալ արի ձե ու թե վանաճա մի ընտանիքի կողքի։ Իրան հետագասերուն են նույնպես տիպած զնդալ ապրին նրա նման թակցնելավ իրանց ինքնությունը։ Քուրթը դրա պատճառը հետևյալ կերպա բացատրում, քանի որ ամենից առաջ պիտի ողջ մնալ։ Հիշեցնենք, որ Յաշար Քուրթը թուրքական ռոք երգիչ է, ծնվել 1960 թվականին Պոլսում, 1974-ից 1989 թվականներին Ստամբուլ ստացել տարակամ միջնակարգ ու լիցեի կրթություն, հայտնի է իրան հակառազմապաշտ դիրքորոշմամբ։ 2023 թվականի սեպտեմբերին Արցախա տարածքի ամբողջական օկուպացիայից հետո սոցիալական ցանցերի ադրբեջանական դիրույթում կարելի է հանդիպած տասնյակ տեսանյութերի, որոնք նկարահանվան ադրբեջանցիների կողմից օկուպացված Արցախ։ Արցախ ազգային ժողովի շենքի քանդման աշխատանքներ ցուցադրող տեսանյութերը համացանցը ներբեռնվել 2024 թվականի մարտի 3-ին։ Տեսանյութերից կարիք տեսնակ, որ Արցախա ժողովի շենքին ծավալի զգալի մասը քանդված է։ Տեսանյութերից մեկում փաստում է շենքի քանդման աշխատանքների մեկնարկը, իսկ մյուսում արդեն վերջնարդյունքը։ Արցախա ազգային ժողովի շենքի միտումնավոր քանդումը պիտի վեր եղած լինի փետրվարի վերջին, քանի որ տեսանյութերը ներբեռնվել են համացանց մարտի 3-ինա 4-ին։ Ազգային ժողովի շենքի քանդման մասին ինֆորմացիա տարածմանը ետ ադրբեջանական հերոստատեսությամբ ցուցադրվել է շենքի քանդման մասին պաշտոնական տեսանյութը։ Շտեղ քանդման աշխատանքները մեկնաբանվան որպես անջատողականության խորհրդանիշների ավերում, ինչի մեկնարկը տվել էր Իլհամ Ալիևը։ Սիրելի հայրենակիցներ, սորվա հետի այսքան ենք նախատեսալ, շնորհակալություն ուշադրության հետի, պնդկացիք։